Վրաստանի հետ բանակցությունների տապալման դեպքում Գազպրոմը սպառնում է դադարեցնել հյուսիս-հարավ մագիստրալային գազատարով Հայաստան-իրականացվող մատակարարումները, փոխարենը Հայաստան-Իրան խողովակաշարի միջոցով հայկական շուկան ապահովելով իրանական գազով։ Երեք երեկոյան Ռուսթավ 2 հեռուստաընկերության եթերում նման հայտարարությամբ հանդես եկավ Վրաստանի էներգետիկայի նախարար Կախակ Ալաձեն։ Մաթիմ Խրիդան իխո ծամուծեուլի ծինադադեպա, ռոմ ուչեն ուսուլիխավիտ ֆինանսուր անազգավորებაზე თქვენი ցիտրոն կատարում է։ Մեզ առաջարկում է անցնել ֆինանսական վճարների մեխանիզմին։ Դուք գիտեք, որ այժմ Հայաստան մատակարարվող գազի 10%-ը Վրաստանում է մնում որպես տարածման վճար։ Ռուսական կողմն այժմ մեզ առաջարկում է կոնկրետ գումար տրամադրել, այլ ոչ թե գազ։ Մեզ համար դա նորություն էր եւ մենք այդ տարբերակի հետ կտրականապես համաձայն չէինք։ Մեր անհամաձայնությանն ի պատասխան, սակայն Գազպրոմի ներկայացուցիչները հայտարարեցին, որ Ռուսաստան իրական հնարավորություն ունի Հայաստանին գազ մատակարարել Իրանի տարածքով։ Հայտարարեց Կալաձը, ռուսական կողմի այս պնդումը որակելով որպես վերջնագիր։ Մեր նախարարությունը վերլուծեց, թե որքանով է իրատեսական մեզ ներկայացված այս վերջնագիրը, պարզելով, որ Գազպրոմն այսօր Իրանով կարող է Հայաստան մատակարարել մոտ 1 միլիարդ խորանարդ մետր գազ։ Որոշակի տեխնիկական աշխատանքներից հետո նրանք կարող են ամբողջությամբ բավարարել հայկական շուկայում առկա պահանջարկը, նշում էր Կալաձեն։ Վրաստանի էներգետիկայի նախարարը նաև ընդգծում է, որ Թբիլիսի մասնագետների վերլուծությունների համաձայն տարածման վրացական ուղուց շարժվելու դեպքում մոտ 1 տարի շարունակ Հայաստանը բախվելու է գազի պակասորդի։ Ուշագրավ է, որ Կալաձեի այս հայտարարությունը հնչեց նրա Վիեննա մեկնելուց հաշված ժամեր առաջ։ Ավստրիայի մայրաքաղաքում Վրաստանի էներգետիկայի նախարարն այսօր հանդիպում է Գազպրոմի արտահանումների գծով գլխավոր պատասխանատուի Գազպրոմ էքսպորտ ընկերության տնօրեն Ելենա Բուրմիստրովայի հետ։ Վրացական աղբյուրների պնդմամբ բանակցությունների ընթացքում հիմնական տարաձայնությունները կրկին առնչվում են Հայաստան մատակարարվող գազի տարածման վճարներին։ Ռուսական կողմը ցանկանում է տարածման համար ոչ թե գազով, այլ դրամով վճարել, հաշվի առնելով միջազգային շուկայում գազի գնի անկումը։ Բացի այդ, Թբիլիսիում որոշակի մտավախություններ կան, որ Մոսկվայի հետ գրեթե տասնամյա անդմիջում հետո կրկին ֆինանսական հարաբերությունների մեջ մտնելը կարող է երկիրը կախվածության մեջ դնել Գազպրոմից։ Կալաձեի խոսքով, անգամ ռուսական գազի մատակարարումների ծավալի ավելացման դեպքում Ադրբեջանն է շարունակելու ընկալվել որպես կապույտ վառելիքի թիվ 1 մատակարար և Վրաստանի ռազմավարական գործընկեր։ Թավարի դա նշանակում է, որ Ադրբեջանը ճեպա ճուն ստրատեգիկ պարտներ ուրատ